Նիկոլը տառապում է շիզոֆրենիայով, եւ դա փաստ է։ Արարատ Միրզոյանը Թուրքիայի գործակալ է, եւ դա փաստ է։ Նիկոլի պապը դավաճան է, եւ դա փաստ է։ Այս ամենը նույն տրամաբանությամբ, ինչպես Նիկոլի ներկայացրած բոլոր փաստերը։ Մեկը ինչ-որ բան է գրել ինտերնետում, նշանակում է դա ճշմարտություն է։ Նույն այս տրամաբանությամբ նա հայտարարում է, թե արքիեպիսկոպոս Եզրասը KGB-ի գործակալ է։ Այսինքն, սա էլ փաստ է, որովհետև ինչ-որ մեկը թղթեր է տարածել։ Այդպես է աշխատում հիվանդ գիտակցությունը, երբ վախը փոխարինում է իրականությունը, երբ ամեն ինչ դառնում է բամբասանք, պիտակ եւ վերահսկման մոլուցք։ Նիկոլ, քեզ ինչու է հետաքրքրում մեր կաթողիկոսը ունի երեխա, թե ոչ։ Ով ես դու։ Մեզ բավարարում է մեր հոգևոր առաջնորդը, երեխա ունեցող կամ առանց, որովհետև նա է հայ առաքելական եկեղեցու լեգիտիմ առաջնորդը։ Եվ դու, Նիկոլ, ոչ մի կապ չունես այդ եկեղեցու հետ։ Դու ստեղծել ես քո սեփական սեկտան, քո հետևորդներով, քո ծիսակարգերով, քո կեղծ մարգարեությամբ։ Նիկոլ, իրականում դու փորձում ես պարզապես շեղել ուշադրությունը մեկ փաստից։ Դու այլևս Հայաստանի վարչապետը չես։ Դու կորցրել ես երկրի մի մասը։ Դու հանձնել ես մեր գերիներին։ Դու քանդել ես մեր պետականությունը։ Եվ դու ես միակ մեղավորը, միակ պատասխանատուն։